Հողերի համակարգված գրանցման բարեփոխման շրջանակներում արդարադատության նախարարության հանրային ռեեստրի ազգային գործակալության ներկայացուցիչների հետ Նինոց Մինդայի մունիցիպալիտետում տեղի ունեցավ աշխատանքային հանդիպում։ Հանդիպման ընթացքում հանրային ռեեստրի նախագահի տեղակալ Վախթանգ Բոխաշվիլին մունիցիպալիտետի տարբեր ծառայությունների ներկայացուցիչների հետ խոսեց հողային համակարգերի գրանցման ընթացքի մասին։ Անցկացվեց աշխատանքային հանդիպում Նինոց Մինդայի մունիցիպալիտետի քաղաքապետարանի ներկայացուցիչների հետ։ Հանդիպման ներկա էին նաև գյուղական համայնքների ներկայացուցիչները։ Հանդիպման ընթացքում քննարկվեց հողերի գրանցման բոլոր մանրամասները։ Հարցեր հնչեցին ինչպես տեղի բնակչության, այդպես էլ գյուղական համայնքների ներկայացուցիչների կողմից։ Համակարգված գրանցումների շրջանակներում հանրային ռեեստրը պարտավոր է հոգալ հողի նախապատրաստական աշխատանքները, աջակցել բնակչությանը մոբիլիզացնել, ուղղել դեպի տվյալ վայրը, կազմակերպել հողի գրանցման ողջ պրոցեսը։ Հանրային ռեեստրի ազգային գործակալությունը Նինոց Մինդայի քաղաքապետարանում 12,000-ից ավելի հողամաս պետք է գրանցի, իսկ 2,000-ը արդեն գրանցված է։ Նինոց Մինդայի մունիցիպալիտետում դաշտային հետազոտության աշխատանքները ավարտական փուլում են։ Վարչական միավորներում ընդգրկված գյուղերը ամբողջությամբ չափագրվելու են փուլ առ փուլ։ Ռոգորց վիցիտ, թելի սակարտուլուս մաշտաբիտ, պինդինարեոս միցեպիս ռեգիստրացիա, Ինչպես գիտենք, ողջ Վրաստանի տարածքում իրականացում է հողերի գրանցում։ Այդ կապակցությամբ արդարադատության նախարարության հանրային ռեեստրի ազգային գործակալության ներկայացուցիչները հանդիպում անցկացրեցին Նինոց Մինդայի բնակիչների եւ հանրային ծառայողների հետ։ Մանրամասն ներկայացրեցին հողերի գրանցման ընթացքը, պայմանները եւ դետալները։ Մեր շրջանում հողերի գրանցումն արդեն սկսվել է։ Նշեմ, որ հանրային ռեեստրի աշխատակիցները այս պահին իրականացնում են հողերի գրանցման աշխատանքներ Գորելովկայի գյուղական համայնքում, Ջիգրաշենի եւ Գոնդրուայի համայնքներում աշխատանքները վաղուց էին ընթանում։ Աշխատանք է կատարվել նաեւ Փոկայի գյուղական համայնքում։ Ես ռեգիստրացիա ծեպիս տարեգիստրեմիս շեսախեբ դիտքմիս ալբաց լիսպոլոմնի դասրուլնեմա նախավարզը մետի ուկե դարեգիստրեմուլի 2022 թվականից մինչ օրս չափագրվել է ավելի քան 1,250,000 հողամաս։ Սեփականության իրավունքը գրանցված է ավելի քան 850,000 հողամասի վրա։ Նինոց Մինդայի մունիցիպալիտետի վարչական միավորների կազմում ընդգրկված գյուղերը առաջիկա ամիսներին ամբողջությամբ կչափագրվեն։ Համակարգված հողերի գրանցումն իրականացվում է Վրաստանի ողջ տարածքում, 59 մունիցիպալիտետներում։ Ինչպես հողերի չափագրման, այնպես էլ գրանցման գործընթացից օգտվելը ամբողջովին կլինի անվճար բոլոր քաղաքացիների համար։